Ողջույն բոլորին։ Շարունակենք Շտեմարան 1, տեքստ 24։ Near the end of the 1950s, the USSR was preparing to send a dog into orbit above Earth. 1950-ականների վերջին մոտ USSR-ը ԽՍՀՄ-ն է։ ԽՍՀՄ-ը պատրաստվում էր orbit նշանակում է ուղեծիր, above նշանակում է վերև, այսինքն երկրից վերև ուղեծիր ուղարկել շուն։ Scientists in the Soviet Union were sure that organisms from Earth could live in space. Խորհրդային միության գիտնականները համոզված էին, որ երկրից օրգանիզմները կարող են ապրել տիեզերքում։ Space նշանակում է ինչպես տարածք, այնպես էլ տիեզերք։ Կոնկրետ այս տեքստում նշանակում է տիեզերք։ To show that, they sent the world's second artificial space satellite Sputnik 2 on November 3, 1957. Ցույց տալու համար դա նրանք ուղարկեցին աշխարհի երկրորդ artificial նշանակում է արհեստական։ Արհեստական տիեզերական satellite արբանյակ։ Արբանյակը Sputnik 2-ը 1957-ի նոյեմբերի 3-ին։ On board was a live dog named Laika. Տախտակի կամ տախտակամածի վրա Laika անունով կենդանի շուն էր։ She had been a street dog around 3 years old. Նա եղել էր փողոցային շուն մոտավորապես 3 տարեկան. She was taken from the streets and trained for space flight. Նա վերցված էր փողոցներից և վարժեցված տիեզերական թռիչքի համար։ Sputnik 2 was equipped with life support systems but was not designed for recovery. Sputnik 2-ը equipped, այսինքն հագեցած էր կյանքը ապահովող համակարգերով, բայց կազմավորված չէր առողջացման կամ ապաքինման համար։ The dog could move about to get food and water. Շունը կարող էր շարժվել ուտելիք և ջուր ստանալու համար։ Electrodes reported its heartbeat, blood pressure and breathing rate. Էլեկտրոդները զեկուցում էին նրա heartbeat նշանակում է սրտի բաբախյունը, blood pressure, այսինքն արյան ճնշումը և breathing rate. Եկեք թարգմանենք որպես շնչելու արագությունը։ People around the world sadly watched as the batteries that operated Laika's life support system ran down and the air on Sputnik 2 ran out. Ամբողջ աշխարհի մարդիկ տխրորեն նայում էին, թե ինչպես են այն մարդկոցները, որոնք operated, այսինքն կազմավորում կամ ապահովում էին Laika-ի կյանքի աջակցման համակարգը, ընկան ներքև, այսինքն այդ մարդկոցները, որոնք ապահովում են Laika-ի կյանքը տիեզերքում, ընկան ներքև և Sputnik 2-ի օդը դուրս հորդաց։ Life slipped away from her. Slipped away, եթե բառացի թարգմանենք, նշանակում է սայթաքել, բայց այս դեպքում նկատի ունի կյանքը հեռացավ նրանից։ Later, Sputnik 2 fell into the atmosphere and burned. Ավելի ուշ Sputnik 2-ը անկավ մթնոլորտ և այրվեց։ Անցնենք հարցերին. According to paragraph 1, lines from 1 to 6, Sputnik 2 was sent into orbit. Ըստ պարագրաֆ 1-ի, 1-ից 6 տողերի Sputnik 2-ը ուղարկվեց ուղեծիր։ To show how a dog could control a spaceship, ցույց տալու համար, թե ինչպես շունը կարող է կառավարել տիեզերանավը։ To demonstrate that it was an artificial satellite, ցույց տալու համար, որ դա արհեստական արբանյակ էր։ To prove that living organisms could survive in space, ցույց տալու համար, որ ապրող օրգանիզմները կարող էին գոյատևել տիեզերքում։ To show how street dogs can be trained for space flight, ցույց տալու համար, ինչպես փողոցային շները կարող են վարժեցված լինել տիեզերքում թռիչքի համար կամ դեպի տիեզերք թռիչքի համար։ Եկեք գտնենք
Խնդրեմ, երկրորդ ստողից կարդանք. Scientists in the Soviet Union were sure that organisms from Earth could live in space. To show that, they sent the world's second artificial space satellite Sputnik 2 on November 3, 1957. Այսինքն ցույց տալու համար, որ երկրից օրգանիզմները կարող են ապրել տիեզերքում, հետևաբար ճիշտ պատասխանը այս դեպքում C-ն է, to prove that living organisms could survive in space. Երկրորդ հարցը. It is stated in the text that Sputnik 2. Տեքստում հայտարարված է, որ Sputnik 2-ը had no recovery system, չուներ ապաքինման համակարգ, was sent to space in 1950, ուղարկվել էր տիեզերք 1950-ին, was the world's first artificial satellite, աշխարհի առաջին արհեստական արբանյակն էր, disappeared in the space at once, միանգամից անհետացավ տիեզերքում։ Եկեք հերթով բացառենք։ Նախ A-ը had no recovery system, իրականում այո, դա է ճիշտ պատասխանը, խնդրեմ 7-րդ ստողից կարդանք։ Sputnik 2 was equipped with life support systems but was not designed for recovery. A-ն էր ճիշտ պատասխանը, բայց եկեք մյուսները բացառենք։ Was sent to space in 1950. Ոչ, տեսեք, երրորդ տողից կարդանք. To show that they sent the world's second artificial space satellite. On November 3, 1957, այսինքն 1957-ին է ուղարկվել, ոչ թե 1950-ին։ Եվ միանգամից երրորդ տարբերակն էլ բացառեցինք, ինչպես հիշում եք, երրորդ տարբերակում ասվում էր was the world's first artificial satellite, աշխարհի առաջին արհեստական արբանյակն էր, իսկ մենք հենց նոր կարդացինք, որ դա աշխարհի երկրորդ արհեստական արբանյակն էր։ Disappeared in the space at once, այսպիսի տարբերակ չի եղել տեքստում գրված էր պարզապես, որ այն հետագայում ընկել է մթնոլորտ և այրվել։ According to paragraph 2, lines from 7 to 9. Ըստ պարագրաֆ 2-ի 7-ից 9 տողերի, Sputnik 2 had no life support systems, Sputnik 2-ը չուներ կյանքը ապահովող համակարգեր, The dog was motionless on board the spaceship. Շունը motion նշանակում է շարժ, motionless, այսինքն անշարժ էր, տիեզերանավի տախտակում։ Electrodes provided the dog with food and water. Էլեկտրոդները ապահովեցին շանը ուտելիքով և ջրով։ The dog could move on board the spaceship. Շունը կարող էր շարժվել տիեզերանավի տախտակում կամ տախտակամածում։ Հերթով բացառենք, նախ առաջինը Sputnik 2 had no life support systems, ինչպես հիշում եք Sputnik 2-ը ուներ life support system, այն չուներ պարզապես recovery system, սա բացառեցինք։ The dog was motionless on board the spaceship. Գտնենք 8-րդ տողից The dog could move about to get food and water, հետևաբար այն կարող էր շարժվել։ Եվ շարունակությունն էլ կարդանք Electrodes reported its heartbeat, blood pressure and breathing rate, այսինքն էլեկտրոդների հիմնական գործառույթը հաշվետվություն տալն էր շան առողջական վիճակի մասին, այլ ոչ թե նրան ուտելիքով ապահովելը, ինչպես նշված էր C տարբերակում։ Եվ B-ն էլ արդեն բացառեցինք, որովհետև այն շարժուն էր, հետևաբար ճիշտ պատասխանը D-ն է, the dog could move on board the spaceship. Չորրորդ հարցը. According to the text, people around the world, ըստ տեքստի ամբողջ աշխարհի մարդիկ, sympathized with Laika. Sympathize նշանակում է թե կարեկցել և թե համակրել, այս տեքստում կարծում եմ ճիշտը կարեկցելն է, կարեկցեցին Laika-ին, watch the satellite burn, նայեցին արբանյակի այրումը, operated Laika's life support system, աշխատեցին Laika-ի կյանքն ապահովող համակարգի վրա, watch Sputnik 2 fall in the atmosphere, նայեցին Sputnik 2-ի մթնոլորտ ընկնելը։ Գտնենք այդ հատվածը։ People around the world said they watched as the batteries that operated Laika's life support system ran down and the air on Sputnik 2 ran out. Այսինքն մարդիկ տխրորեն նայում էին,
թե ինչպես էր լայկան մահանում, այլ կերպ ասած մարդիկ կարեկցում էին լայկային։ Ճիշտ պատասխանը A-ն է։ Մնացած տարբերակները բացառելու համար շարունակենք կարդալ later Sputnik 2 fell into the atmosphere and burned։ Նշված չէ, որ մարդիկ նայում էին, թե ինչպես է Sputnik 2-ն ընկել մթնոլորտ կամ այրվել։ Ինչպես նաև նրանք չկարողացան աշխատել Laika-ի life support system-ի վրա, հետևաբար ճիշտ պատասխանը A-ն է, sympathized with Laika։ Եվ վերջում, Laika died because Laika-ն մահացավ, որովհետև there was no food on board, տախտակամածում ուտելիք չկար, there was no more air for her to breathe, այլևս օդ չկար նրա համար, որ շնչի, Sputnik 2 fell into the atmosphere and burned, Sputnik 2-ը ընկավ մթնոլորտ եւ այրվեց, she couldn't operate her life support system well։ Նա չկարողացավ լավ կազմավորել իր կյանքնապահովող համակարգը։ A-ը բացառում ենք միանգամից, որովհետև խոսք չկար ուտելիք չլինելու մասին։ Հետո there was no more air for her to breathe։ Այո, գտնենք այդ հատվածը 11-րդ տողից։ And the air on Sputnik 2 ran out, այսինքն օդը դուրս հորդաց Sputnik 2-ից։ Ճիշտ պատասխանը B-ն է հետևաբար։ Բայց մյուսներն էլ բացառենք Sputnik 2 fell into the atmosphere and burned։ Իրականում սա հետևանքներ դրա։ Խնդրեմ, 12-րդ տողում գրած է Later Sputnik 2 fell into the atmosphere and burned։ Հետևաբար C-ն էլ ենք բացառում, ճիշտ է, դա եղել է, բայց դա լայկայի մահվան պատճառը չէր։ Եվ վերջում she couldn't operate her life support system well։ Life support system-ը նրանից կախված չէր։ Հետևաբար D-ն էլ բացառեցինք, ճիշտ պատասխանը B-ն է։ Ուզում եմ մի բան էլ նշել, տեսեք, 25-րդ տեքստը էլի 5 հարցանոց է, սակայն հետո 26-ից մինչև 50-րդ տեքստերը արդեն ավելի երկար են դառնում և 10 հարցից են բաղկացած լինում։ Հետևաբար, գնալով ավելի շատ պետք է աշխատենք, որ ավելի լավ արդյունքի հասնենք։ Դե ինչ մի մոռացեք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, թերևս այդքանը։